Զախարովան հաստատեց 44-օրյա պատերազմը ռուսական նախագիծ է, առաջին ԵՄ-ը գրում է։ Մարիա Զախարովան ինձ է հաստատում։ 44-օրյա պատերազմը դրանից առաջ էլ 40-օրյա պատերազմը ռուսական նախագիծ է, որը կատարվել է Չեկիստ, Արյուն Ռուշտ Ալիևի ձեռքով։ Այս մասին առաջին լրատվական եզրույցում ասաց Շիրինյանը։ Այստեղ խնդիր կա, ինչու է արձագանքել այն էլ շտապ։ Դա նշանակում է, որ վերջնականորեն ռադը քաշում է այս Կովկասից, ասաց Շիրինյանը, հավելելով, որ բացվում է նաև այն հարցը, թե ով է Միջանցք ուզողը։ Մեր զրուցակիցը կարծում է, որ Միջանցք ուզում է Ռուսաստանը Թուրքիայի համար հաջելի տարբերակով, Ադրբեջանի համար լավագույն պայմաններով, քանի որ վերջիններս Մոսկվայի բնական դաշնակիցներն են։ Ես լավ գիտեմ պարոն Պուտինին, եթե նա ինչ-որ բան մտադրվում է, անում է Էրդողան։ Թուրքիայի նախագահ Ռեջեփ Թայյիպ Էրդողանը ուղիղ եթերում պատասխանել է 3-րդ համաշխարհային պատերազմի հավանականության մասին հարցին։ Այս մասին հայտնում է Էրմենի հաբերը։ Աշխարհը միջուկային պատերազմի է գնում, թե 3-րդ համաշխարհային պատերազմի։ Դուք ունեք նման մտահոգություն, հարց է ուղղել լրագրողը։ Միջուկային պատերազմի գնալու գինը աղետն է, պետք է չմտածենք դրա մասին, էլ ուր մնաց խոսենք։ Այդ ամենը դիվանագիտական ճանապարհով լուծելը կլինի ամենաճիշտ քայլը, հետևել է Էրդողանի պատասխանը։ Վերջինս անդրադառնալով ռուս-ուկրաինական պատերազմի վերջին զարգացումներին նշել է, որ Ուկրաինայի որոշ օկուպացված շրջաններում հարակվեի անցկացումը բարդացնում է դիվանագիտական ջանքերը։ Այնտեղ կարող է անգամ անեքսիա լինել։ Ես լավ գիտեմ պարոն Պուտինին, եթե նա ինչ-որ բան մտադրվում է, անում է, ասել է Ռեջեփ Թայյիպ Էրդողանը։ Փոսփորողը ինքն է փոսն ընկնում, հզոր հարված Ադրբեջանին։ Ահա թե ինչ է եղել։ Armrus.usa.com գրում է։ Փույա Հուսեինը գրել է, ով ուրիշի համար փոս կփորի, նա ինքը կընկնի այդ փոսի մեջ։ Ադրբեջանը դուրս կմնա հյուսիս հարավ տարանցիկ ճանապարից։ Իրանի ճանապարհների և քաղաքաշինության նախարարի տեղակալ Խադեմին այսօր տեխնիկական և ինժեներական պատվիրակության հետ մեկնում է Հայաստան, քննարկելու Իրանի մասնակցությունը Հայաստանի Հանրապետությունում Տաթևի ճանապարհի կառուցման ընթացում։ Բաքուն պատրանք ունի Իրանին մեկուսացնել հյուսիս հարավ տրանզիտային նախագծից և կարծում է, որ դա կարող է փակել Իրանին, Եվրոպայի ու Ռուսաստանի հետ կապող տարանցիկ ճանապարհը, Իրանի տնտեսական կոմունիկացիաները և խոչընդոտել արտաքին առևտրին։ Այսօր Իրանից տեխնիկական և ինժեներական պատվիրակություն է մեկնում Հայաստան Իրանի ճանապարհների և քաղաքաշինության նախարարի տեղակալ Խադեմիի գլխավորությամբ, մասնակցությամբ Իրանի ենթակառույցների շինարարության և զարգացման կազմակերպության գործադիր տնօրենի մասնակցությամբ։ Քննարկելու համար Տաթևի ճանապարհի կառուցման գործընթացում Իրանի մասնակցությանը վերաբերող հարցեր։ Տաթևի ճանապարհի ավարտին մնացել է ընդամենը 15 կիլոմետր։ Սա նշանակում է, որ Իրանը, շրջանցելով Ադրբեջանին, Հայաստանի միջով կկապվի Ռուսաստանի Դաշնության և Եվրոպայի հետ։ Նախատեսվում է, որ իրանական ինժեներատեխնիկական պատվիրակությունը կայցելի Հայաստանի նշված տրանսպորտային ուղիներ։ Նախատեսվում է կարճ ժամկետում վերակարգավորել և ապահովել առկա ճանապարհի գործունեությունը, մինչև հիմնական ճանապարհի նախագիծը իրականություն դառնա։ Կարևոր է նշել, որ այս կապուղին Իրանի տնտեսական կոմունիկացիաների և տրանզիտ առևտրի համար դեպի Եվրոպա տարանցման և Հնդկաստանն ու Չինաստանը Եվրոպայի հետ կապող կենսական նշանակություն ունեցող ուղիներից մեկն է, և անհրաժեշտ է այս կապուղին շեն և անվտանգ պահել։ Այդ իսկ պատճառով Իրանը իր պատրաստակամությունն է հայտնել մասնակցելու Հայաստանում հյուսիս հարավ ճանապարհի հնարավորինս շուտ կառուցման և ավարտին հասցնելու գործընթացին։ Մենք սպասում ենք, պատրաստվում ենք հակառակորդին դիմակայելու և ջախջախելու Հայաստանի Հանրապետության գլխավոր շտաբի պետի տեղակալ, Լրագիր ԿՏՄ-ը գրում է։ Հայկական զինված ուժերը սպասում են և պատրաստվում են ադրբեջանական ուժերին դիմակայելու և ջախջախելու։ Արմենպրեսի հաղորդմամբ Հայաստանի Հանրապետության զինված ուժերի գլխավոր շտաբի պետի տեղակալ գեներալ մայոր Առաքել Մարտիկյանն այս մասին հայտնեց օտար երկրադիվանագետներին Վարդենիսում, անդրադառնալով հարցին, թե արդյոք կա հարցակման վախ։ Հարցակման վախ չկա, բայց զգուշավորություն միշտ կա, և մենք միշտ պատրաստ ենք ու սպասում ենք, քանի որ մեզանից յուրաքանչյուրը նկատի ունեմ զինվորականներին, հստակ գիտակցում է, որ խնդիրը լուծված չէ և հակառակորդը պետք է փորձի խնդիրը լուծել ի նպաստ իրեն, ասաց Մարտիկյանը։ ԳՇ պետի տեղակալի հավաստիացմամբ նման պարագայում դիրքերի մոտ կամ հեռու լինելը ոչ մի ռազմական նշանակություն չունի։ Մենք սպասում ենք, մենք պատրաստվում ենք հակառակորդին դիմակայելու և ջախջախելու, եզրափակեց գլխավոր շտաբի պետի տեղակալը։ Թուրք լրագրող. Ադրբեջանական բռնապետությունը ներխուժել է հայկական հողեր և սպառնում է հայերին, Yerevan Times.com-ը գրում է։
Թուրք լրագրող Ուզայ Բուլոթը հիշել է 2017 թվականի հրապարակված հոդվածը. Ադրբեջանին մեղադրում են 2.8 միլիարդ դոլարի գաղտնի կաշառքի հիմնադրման ստեղծելու մեջ, եվրոպացի քաղաքական գործիչներին հատուցելու համար վերնագրով։ Նա Թվիտերյան իր հաշվում գրառում է կատարել. Արդյոք սա է պատճառը, որ եվրոպացի շատ քաղաքական գործիչներ մահացու լռություն են պահպանում, երբ ադրբեջանական բռնապետությունը ներխուժում է հայկական հողեր և սպառնում հայերին, ինչպես նաև իրենց այլախոհ ադրբեջանցիներին, գրել է թուրք լրագրողը։ Հիշեցնենք, հետաքնությունը ցույց է տվել, որ Ադրբեջանի իշխող վերնախավը 2 տարի շարունակ տնօրինել է 2.8 միլիարդ դոլար արժողությամբ սնկային հիմնադրամ, եվրոպացի քաղաքական գործիչներին վճարելու և շքեղ գնումների համար վճարելու համար։ Գաղտնի հիմնադրամը անվանվել է ադրբեջանական լվացքատուն, այն գործել է մինչև 2014 թվականը։ Ռուսաստանը հեռանում է Հայաստանից, Թուրքիան խոստացել է քայլեր ձեռնարկել, լրագիր կետեը մգրում է։ Ռուսաստանի և Ուկրաինայի միջև ռազմագերիների փոխանակման ռուս-թուրքական սխեման կարող է կիրառվել Հայաստանի նկատմամբ։ Հիշեցնենք, որ չորեքշաբթի Թուրքիայի միջնորդությամբ ազատ է արձակվել 215 ուկրաինացի, որոնց մեծ մասը Ազով գնդից էր։ Դրա դիմաց Ուկրաինան Ռուսաստանին է հանձնել 55 ռուս ռազմագերիների, ինչպես նաև ուկրաինացի օլիգարխ Վիկտոր Մեդևչուկին, Պուտինի կնքահոր։ Գործարքի պայմաններով Ազովի գնդի բոլոր 5 ավագ սպաները կմնան Թուրքիայի միջև պատերազմի ավարտը։ Փաստորեն Թուրքիան ազովցիներին ոչ թե Ուկրաինային է հանձնել, այլ պահում է սահմանափակելով նրանց ազատ տեղաշարժը։ Այն պայմաններում, երբ ԱՄՆ-ն փորձում է ամրապնդել իր դիրքերը տարածաշրջանում, Ռուսաստանն իրականացնում է տարածաշրջանից հեռանալու իր ծրագիրը, Հայաստանը հանձնելով Թուրքիային տեղաշարժման սահմանափակմամբ։ Էրդողանն արդեն քայլեր է նախապատրաստում այդ ուղղությամբ։ ԱՄՆ կոնգրեսի ներկայացուցիչների պալատի նախագահ Նենսի Փելոսի հայաստանյան այցի կապակցությամբ Էրդողանն ասել է, որ այցը չի վտանգում Կովկասում արկազարգացումները։ Ճիշտ է, շատ խոչընդոտներ են մցրել, բայց պետք է ուրճացնել, մենք նաև մեր նախապատրաստական աշխատանքներն ենք անում։ Վերադառնալուց հետո մենք անհրաժեշտ քայլեր կձեռնարկենք, ասել է Էրդողանը Նյու Յորքում։ Հայաստանի ղեկավարության կույր համաձայնությունը և ազգային հասարակական քաղաքական դիսկուրսի դեֆիցիտի համատեքստում Ռուսաստանի այս քայլը կարող է ծափահարությունների արժանանալ միջազգային համայնքում, ինչպես հավանություն տրվեց ազովցիների գործարքին, որոնց Ռուսաստանի բանդից տեղափոխեցին Թուրքիայի բան։ Հակառակ պարագայում Հայաստանը կարող էր մի շարք ինքնիշխան քայլեր ձեռնարկել նախաձեռնել ՀԱՊԿ-ից նոյեմբերի 9-ի հայտարարությունից դուրս գալու գործընթաց։ Նախիջևանի, Ադրբեջանի պրոռեկտորատի տակ գտնվելու անօրինականության և 21 թվականի Մոսկվայի պայմանագրի քննարկումներ, դիմել ԱՄՆ-ին ռազմական օգնության խնդրանքով ճանաչել Արցախը և անցնել 1989 թվականի դեկտեմբեր 1-ի որոշման իրականացմանը։ Փոխարենը Նիկոլ Փաշինյանը Ալիևին հարցնում է, թե ինչ սահմաններ է պատրաստ ճանաչել Հայաստանը։ Սա նշանակում է, որ Փաշինյանի իշխանությունը խնդրում է տխրահարճակ 29.8000 քառակուսի կիլոմետրի սահմաններում իր իշխանության փոխանակմանը Արցախի, Նախիջևանի, Սյունիքի, Կարսի, Արդահանի, Արարատ լեռան շրջանի հետ, իսկ նայողը Ռուսաստանից հետո կլինի Թուրքիան, էական չէ։ Ռուսանպաստ շրջանակներում շրջանառվում էր թեզը, որ եթե ոչ Ռուսաստանը, ապա Թուրքիան, բայց հիմա իրավիճակը փոխվել է, Ռուսաստանը հեռանում է և ընտրությունը ոչ թե Ռուսաստանի և Թուրքիայի, այլ ինքնիշխանության և վասալության միջև է։ Զանգեզուրի միջանցքը կանցնի Հայաստանով, թե կշրջանցի այն, հրապարակ է ՏՄ-ը գրում է։ Ադրբեջանը իրանական սահմանին իրականացվել է Աղբելինի ավտոմոբիլային կամրջի հիմնարկեքի արարողություն, որին տեսակապային ձևաչափով մասնակցել են Ադրբեջանի փոխվարչապետ Շահին Մուստաֆայևը և Իրանի ճանապարհների և քաղաքային զարգացման նախարար Ռուստամ Քասեմին։ Կամուրջը միավորելու է Հորադիս Ջեբրայել Զանգիլյան Աղբեն ավտոմայրուղին, որն ունի 112 կիլոմետր երկարություն Իրանի ավտոմոբիլային ցանցի հետ, Արաքս գետի վրայով։ Կամուրջի երկարությունը 216 մետր, լայնությունը 24.5 մետր։ Երկու երկրների տարածքներում նախատեսվում է կառուցել անցագետեր, որոնք կարողանան օրական մինչև 1000 բեռնատար տրանսպորտային միջոցներ ընդունել և բաց թողնել 500 մուտքային և 500 ելքային հարաբերակցությամբ։ Ադրբեջանական կողմն այս նախաձեռնությամբ բավական ոգևորված է, Իրանում էլ կարծես թե դրամադրվածությունը այս նախագծի իրականացման հետ կապված առանձնապես վատ չէ։ Ադրբեջանական կողմը ներկայացնող որոշ վելուցաբաններ այս նախագիծն արդեն հասցրել են անվանել Հայաստանը շրջանցող Զանգեզուրյան միջանցք։ Վելուցաբանները նշում են, որ Իրանն իսկապես շահագրգռված է թե Ադրբեջանի և թե Հայաստանի հետ տրանսպորտային հաղորդակցության ամրապնդմամբ։ Իրանը ըստ փորձագետների ձգտում է իր տնտեսական առևտրային կապերը խորացնել հարևանների հետ։ Իրանը ցանկանում է, որ կապերը տարածաշրջանում լինեն կայուն և ամուր։ Սակայն սահմանների փոփոխությունն ավելին Թուրքիայի հզորացում և ներխուժում Հայաստանի տարածք առավել ևս Սյունիք չի հանդուրժի։ Ուշագրավ է հատկապես այն, որ Ադրբեջանը այս ամենը ներկայացնում են բավական հետաքրքիր ռակուրսով, նշելով, որ այժմ արդեն Երևանից և Բաքվից է կախված, թե Զանգեզուրյան միջանցքի որ ճյուղն ավելի արագ գործի։
Հայաստանի տարածումով թե աղբեդի ավտոմոբիլային ապագա կամուրջով։ Նկատենք սակայն, որ Իրանում այս նախագիծը չեն կապում այսպես կոչված Զանգեզուրյան միջանցքի հետ։ Ավելին, Թեհրանում պնդում են, որ տարածաշրջանի սահմանները պետք է մնան անփոփոխ, ինչը ենթադրում է, որ Զանգեզուրյան միջանցքի ուժով զենքով բացման ցանկացած սցենար Թեհրանի համար անընդունելի է։ Իդեպ այս նախագիծն Ադրբեջանի քաղաքական շրջանակները սկսել են նաև որպես շանտաժի առիթ օգտագործել, նշելով, որ եթե Հայաստանի տարածքով միջանցքը չբացվի, ապա Իրանի տարածքով հաղորդակցության վրա շեշտը կդրվի, ու Հայաստանն էլի դուրս կմնա տարածաշրջանային ինտեգրացիայից։ Իրանի հիպկորպուսը տեսանյութով զգուշացրել է Իսրայելին և Ադրբեջանին, որ հաջորդ հրթիռային թիրախը իրենք են լինելու։ Slim.am-ը մգրում է. Զգուշացում այն ռեակտիվ երկրներին, որոնք ցանկանում են բացել սիոնիստների ոտքերը Իրանի սահմանների մոտակայքում։ Իրանի իսլամական հեղափոխության պահապանների կորպուսի հետ առնչվող Թվիթերյան և Թելեգրամյան որոշ էջերում տարածվել է տեսանյութ, որը հիշեցնելով վերջերս Իրաքի Քուրդիստանում Մոսադի հետախուզական կենտրոնակայանների հրթիռակ ուծումը Իրանի իսլամական հեղափոխության պահապանների կորպուսի կողմից նաև զգուշացնում է, քարտեզի մեջ կարմրացնելով Իսրայելին, Արաբական Միացյալ Էմիրություններին, Ադրբեջանին, Բահրեյնին, Իրաքյան Քուրդիստանին, որ հաջորդ հրթիռային թիրախը իրենք են լինելու։ Ինչ եք կարծում, Էրբիլով ամեն ինչ ավարտվեց, դուք շատ ժամանակ չունեք։ Պատճենը Արաբական Միացյալ Էմիրություններ, Բաքվի Հանրապետություն, Բահրեյն, Իրաքյան Քուրդիստանի շրջան։ Սիոնիստներին ուղղված խիստ զգուշացման հանդես եկել նաև Իրանի Իսլամական Հանրապետության հեղափոխության պահապանների կորպուսի գլխավոր հրամանատարը գեներալ Սալամին։ Սիոնիստները թող զգույշ լինեն, մենք ոչ միայն կկատարենք մեր նահատակների հոգեհանգիստ ու թաղումը, այլև անմիջապես կլուծենք նրանց վրեժը։ Սա շատ լուրջ և իրական ուղերձ է, և եթե այն նորից կրկնվի, ապա ստիպված կլինեք կրկին վերապրել Իրանի Իսլամական Հանրապետության հեղափոխության պահապանների կորպուսի հրթիռային հարձակումը, և պետք է դիմանաք հրթիռային հարվածների դառը համին։ Իրանի Իսլամական Հանրապետության հեղափոխության պահապանների կորպուսի գլխավոր հրամանատարը նկատի ունի վերջերս Սիրիայում Իսրայելի կողմից հրթիռակոծման պատճառով Իրանի երկու զինվորականների զոհվելու փաստը, երբ նրանց հոգեհանգստյան ու թաղման արարողություններից անմիջապես հետո Իրանը հրթիռակոծեց Իրաքի Քուրդիստանի Էրբիլ քաղաքում Մոսադի հետախուզական կենտրոնակայանը, ինչպես նաև Ամերիկայի կողմից գեներալ Ղասեմ Սոլեյմանիի հանցավոր սպանությունը, որի հոգեհանգստից ու թաղումից հետո անմիջապես Իրանը հրթիռակոծմամբ ջախջախեց ամերիկյան Ալ Ասադ ռազմաբազան Իրաքում։ Տեղեկությունը Իրանի քաղաքական մեկնաբան Փույա Հոսեյնի։ Նյու Յորքում տեղի ունեցել չլսված, չտեսնված մի բան։ Բայդենը դա արել է, քանի որ քաղաքագետի կարևոր դիտարկումները, Armblog Info.com գրում է։ Քաղաքագետ Հայկ Մարտիրոսյանը, անդրադառնալով Հայաստանի Հանրապետության ԱԳՆ Արարատ Միրզոյանի և ԱՄՆ նախագահ Ջո Բայդենի կարճանդիպմանը, նշել է. ԱՄՆ նախագահը հազվադեպ է հանդիպում և թեկուզ 5 րոպե զրույցում օտարերկրյա այն պետությունների ղեկավարների հետ, որոնք սերտ մոտ կարևոր դաշնակիցներ չեն Միացյալ Նահանգներին։ Լավագույն պարագայում ոչ թշնամի բարեկամական երկրների ղեկավարների, նախագահների, միապետների կամ վարչապետների հետ հպանցիկ կամ տևական հանդիպումներ են ունենում պետքարտուղարները։ Պետքարտուղարը ամերիկյան արտգործնախարարն է, թեև ունի առավել լայն գործառույթներ և համարվում է երկրի գործադիր գործնականում երկրորդ պաշտոնյան փոխնախագահից էլ առաջ։ Արարատ Միրզոյանի հետ Նյու Յորքում այսօր հանդիպել է նախագահ Բայդենը։ ԱՄՆ նախագահը հանդիպել է ոչ թե օտարերկրպաշտոնակցի, այլ Հայաստանում մի երրորդական պաշտոնյայի հետ, որը ոչ մի գործադիր կամ քաղաքական իրական լծակ չունի հայաստանյան ներկա համակարգում։ Եվ նախագահ Բայդենը դա չի արել, որովհետև համակրում է Արարատի կամ Երևանի դավաճանական ռեժիմին։ Բայդենը դա արել է, որովհետև ծայրահեղ անհրաժեշտ է համարել մեսիջ հղել Ադրբեջանի և իհարկե հայ հանրությանը, որ ԱՄՆ-ն անվերապահորեն սատարում է Հայաստանին։ Այստեղ այս հարցում պաշտոնյաների և երկրների ֆորմատն ալևս կարևոր չէ։ Կարևոր է հանգամանքը, և սա բացառիկ դեպք է։ Այսպիսով Նյու Յորքում տեղի ունեցել հիմնականում չլսված, չտեսնված մի բան։ ԱՄՆ նախագահը կարճ առանձնացրույց է ունեցել Հայաստանը ներկայացնող հայաստանյան ռեժիմի առաջնորդի նվիրյալի հետ, դրանով ցույց տալով ոչ թե բացառիկ բարեհաճության ռեժիմի, այլ նրա ներկայացրած երկրի, Հայաստանի հանդեպ և այդ երկրի կարևորությունը ԱՄՆ-ի համար և Վաշինգտոնի հանձնառությունը պաշտպանելու Հայաստանը այս դժնդակ ժամանակներում։ Ադրբեջանի զինված ուժերի ստորաբաժանումներից մեկը փորձել է անցնել հայկական մարտական դիրքերից մեկի թիկունք։ Երևան Times.com-ը գրում է. Սեպտեմբերի 23-ին ժամը 19:30-ի սահմաններում Ադրբեջանի զինված ուժերի ստորաբաժանումներից մեկը դիմել է սադրանքի, փորձելով անցնել հայ-ադրբեջանական սահմանակոտու արևելյան ուղությամբ տեղակայված հայկական մարտական դիրքերից մեկի թիկունք։ Այս մասին հաղորդագրություն է տարածել Հայաստանի Հանրապետության Պաշտպանության նախարարության մամուլի քարտուղարը։ Հայաստանի Հանրապետության զինված ուժերի ստորաբաժանումների հմուտ գործողությունների շնորհիվ հակառակորդը հետ է շպրտվել ելման դիրքեր։ Գիշերվա ընթացքում այլ միջադեպեր չեն արձանագրվել։ Սեպտեմբերի 24-ին ժամը 10:00-ի դրությամբ իրավիճակը հարաբերականորեն կայուն է։